Ողջույն սիրելի հետևորդներ, ձեր հետ կրկին Men's Talk podcast-ն է եւ իր մշտական հաղորդավարները Գևորգ Գրիգորյան եւ տեստոստերոնի արտակարգ եւ լիազոր դեսպանը Լևոնը Հովանեսյան։ Այսօր մեր հյուրն է լեզվաբան, միջմշակութային հաղորդակցության մասնագետ, համացանցում ավելի հայտնի որպես Miss Asti, Աստղիկ Գրիգորյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ ինձ հրավիրելու համար։ Շատ շնորհակալություն, որ եկաք, դուք առաջիկին հյուրն եք, ով որ խիզախություն ունեցավ, մեր հետ մտնի ռինգ եւ մենք շատ շնորհակալ ենք, որովհետեւ մենք կարծում ենք, որ շատ դեպքերում կանայք անհամեմատ ավելի խիզախ են, քան տղամարդիկ, բայց նաեւ դրա փաստական ոնց որ ապացույցներն էինք փնտրում, որը որ արդեն իսկ գտանք։ Ես կարող նույնիսկ շնորհակալ եմ։ Կներեք, մինչև ձեր այդքան լավ լինելը, բարձրաձայնելը, ասեմ հատուկ sense մի հատ մեծագույն respect Աստղիկին, որտեղ ոնց տեսնում եք, նկատում եք, մեր Աստղիկը բալիկի է սպասում ու այդուհանդերձ ինքը այսօր եկել է մեր հետ կռիվ տալու այսօր։ Այո։ Հա, ես խոստացել եմ, որ չեմ տենց փափկելու, որովհետև կանայք եւ տղամարդիկ հավասար են իհարկե, եւ որոշել ենք մի քանի տենց կուրիոզ ու հետաքրքիր հարց տանք, նամանավանդ ելնելով նրանից, որ դուք շատ ակտիվ մեկնաբանություններ եք գրում մեր նախորդ հաղորդումների տակ եւ ոնց որ ձեր դիրքորոշումն եք արտահայտում, որը որ պարբերաբար կարար հակասեր մեր կարծիքին, պարբերաբար կարար նույնականանար մեր կարծիքի հետ, ու ուզում եմ դրանից ելնելով ձեզ հարց տամ։ Ժամանակակից կեղծ պնդումները, որոնք որ քողարկվում են ֆեմինիզմ, բավականին լուրջ ու ազդեցիկ, այսպես ասած, շարժման այդ քողի տակ, արդյոք իրանք տեղ ունեն եւ արդյոք իրանք արդեն շատ վաղուց տղամարդ ատիացություն չեն քարոզում, այլ քարոզում են կնոջ իրավունքների պաշտպանություն։ Եկեք այսպես ասեմ, նախ ֆեմինիզմը որպես գաղափար, գաղափարախոսություն, ինքը երևի ավելի շատ իրավական ու ավելի բարձր սոցիալական մակարդակի վրա է կանանց դիտարկում, հա, որպես հավասարություն ընտրելու, կրթվելու, քաղաքական իրավիճակներում լինելու, լիդերի դիրքում լինելու, որ մենակ տղամարդիկ չեն առավել, կանայք էլ կարան ղեկավար հաստիքում լինեն եւ այլն, բայց մեր հասարակությունում, չգիտեմ ինչու, ասած անվանապես չեմ նշում, բայց որոշ մարդկանց մոտ ֆեմինիզմը ասոցացվում է ավելի ցածր լեվելի ինչ որ բաների հետ, ասենք թե գնացին կաֆե, տղամարդը պետքա վճարի։ Ու դա ասոցացնում է ֆեմինիզմի հետ, բայց դա ֆեմինիզմ չի, դա ուղղակի էթիկետի կանոն է։ Ինքը հրավիրել է, թող ինքն էլ վճարի, կամ ես եմ հրավիրել, ես կվճարեմ։ Այդտեղ արդեն ֆեմինիզմ կամ հավասարության մասին խոսք չկա, կամ չգիտեմ, տղամարդը դուռը բացեց, որովհետև ֆեմինիզմը եւ այլն, նման բաները ֆեմինիզմի հետ կապ չունեն։ Այսինքն մեր հասարակությունում լիքը բան ուրիշ ձև է հասկացվում։ Ու այդ դեպքում ֆեմինիզմը արդեն ոչ թե հավասարություն է, այլ չգիտեմ, ինչ որ պարտավորությունների բաշխում։ Ես միշտ բոլորին ասում եմ ոչ մեկին ոչինչ պարտավոր չի։ Պետք է մարդիկ լինեն հավասար, ուղղակի հավասար։ Այսինքն, երբ որ բավականին լուրջ իրավական կոնցեպտը, որը որ իրականում իր ֆունկցիան իրականացրել է, ասենք, շատ կանայք այսօր արդեն լիդերի դիրքում են, քաղաքական գործիչ են, չգիտեմ, կրթվելու, ընտրելու, աշխատելու, դա նույնիսկ ավելի բարձր աշխատավարձ ստանալու այդ սաղ իրավունքները բավարարված է, ներկայումս եթե այդ ֆեմինիզմը իջացնում ենք այն բանական է, չէ, բանականության ստորին ծերտի կենցաղային մակարդակին, ինքը ճիշտ եմ հասկանում, որ sense լղոզվում է, ինքը ֆեմինիզմ չի դառնում։ Երբ որ կենցաղային մակարդակի է գալիս, ինքը էլ ֆեմինիզմի հետ կապ չունի, իմ կարծիքով։ Okay, իսկ հիմա մի հատ էլ sense հարց տամ։ Ես ասացի, որ մի քիչ վատ հարցեր եմ տալու։ Շատ տղամարդիկ են սատարում այդ լղոզված ֆեմինիզմի կոնցեպտին, այսինքն շատ տղամարդիկ, օրինակ թե Լևոնին, թե ինձ, թե մեկնաբանություններում, թե առհասարակ իրենց ելույթներում, ճակերտավոր ասած, անդրադառնում էին, որ այս որ դարն է, դուք կնատյաց եք, չգիտեմ, ինչ որ նման բառամթերքով նույնիսկ չեմ էլ ամրագրել, որ արտաբերեմ այդ ամեն ինչը, բայց դուք երբևիցե մեր ասացի, մեր ոդկասթների մեջ, մեր հիմիկվա շփման մեջ, մինչև հաղորդումը ու հաղորդման ընթացքում կնատյացություն տեսել եք։ Ես ձեր խոսքերի մեջ կնատյացություն չեմ տեսել ու ամեն մեկը ցանկացած գաղափար ինքը վերլուծելու իրավունք ունի, այսպես ասեմ, ցանկացած գաղափարախոսություն, ֆեմինիզմ կլինի, կրոն կլինի, ամեն ինչ ունի ծայրահեղ կողմեր։ Ֆեմինիզմն էլ ինչ որ մեկը կարա ծայրահեղ հասկանա, կրոնի մեջ էլ ծայրահեղականներ կան, օրինակ, չգիտեմ, իսլամի մեջ, նույն քրիստոնեության մեջ լիքը աղանդներ ունենք, ովքեր ամեն ինչը շատ ծայրահեղ են հասկանում։ Ու նույնը այդ մեկնաբանություններ գրողներն են, երբ որ ես իմ անգլերենի էջում օրինակ որոշել էի, որ պետք է սովորացնեմ բառեր
որոնք գրական չեն, օրինակ մեկ օրինակ կբերեմ ֆակ բառներ, որը լիքը մարդ ամեն օր օգտագործում է, դե պատկերացրեք տակա ատելության ինչ հոսք է գնում քեզնից, ինչ դասատուն ինչի պետքա տենց բառ սովորացնի։ Այսինքն ես չեմ գնացել ծայրահեղության, ես մտածել եմ, որ դա նորմալ բառաֆոնդի բառ է, որը այսօր ցանկացած երկրորդ մարդ անգամ Հայաստանում օգտագործում է, ու ես դա իրավունք ունեմ սովորացնելու։ Ասենք սա հոլիվուդյան կինոները, որտեղ ամեն երկրորդ բառը ֆակն է, սա խոսակցական, անգլերենից եկած այդ հումորները, սլենգը, նույնիսկ հայկական սլենգը թողած, մարդիկ մտնում են անգլերենի դասատուի անգլերենի մասնագետի բանի տակ, այդ հայտարարության տակ գրում են, որ այս ինչ է կանում։ Ավելի մարդկային։ Այդ ինձ թվում է դա երեսպաշտություն է, գիտեք, որ իրան գիտեն այդ բառը, իրան գիտեն ոնց են սովորում այդ բառը, իրարում, բայց դրա լուսաբանմանը դեմ է։ Ես կարծում եմ խնդիրը նաև նրանում է, շատ ավելի պրիմիտիվ հասանելի բառերով կարամ ես նույնը բացատրեմ, որ լսելով բառը ուղիղ ընկալում են, ուղիղ, ու նույնիսկ չեն փորձում դիտարկեն, որ այդ բառը կենցաղում երբ օգտագործվում է, օրինակի համար շատ հասանելի լեզվով ասեմ, մենք մեր հայկական սլենգում, երբ որ ուշունցանման այդ կարմիր գծին մոտ արտահայտություններ ենք անում օդի մեջ, դա էլ համանման է տվյալ բառը օգտագործելու անգլերեն սլենգում առօրյայում, այլ ոչ թե ուղիղ ասած, դրա համար է երևի այդ հեյթի բանը, այնինչ էս մարդը խթան է իրանց համար, հա։ Աստղիկը չի թողնի խափեմ, բայց այդ բառը, որ նշեց Աստղիկը, ելավ ես էլ չվախենամ ասեմ ֆակ բառը, ժողովուրդ ինքը ունի 1000 տեսակի կիրառություն, սկսած what the fuck-ից, վերջացրած ասեք շատ տարբեր ինքը էմոցիաների արտահայտման ձև է, սովորական գրողը տանին կարա փոխարինի ինքը։ Հա։ Ես մի ավելի օգնեմ Աստղ ջան Գևի տված հարցը ընդլայնելու, բա լավ, այդ դեպքում, եթե տեսել ես հաստատ մեկնաբանություններին էլ, ոնց չլինի աչքը տնկած կլինի, ինչի համար է նույն ծայրահեղության մասին է խոսքը գնում, այո, ես համաձայն եմ քեզ հետ, որ յուրաքանչյուր մարդ իրավունք ունի ինքը վերլուծելու, բայց ինչի է այդ աստիճան ցածր մակարդակի վրա իրանց ոչ բոլորի իհարկե, բայց հիմնականում հենց այդ նույն ֆեմինիստական շարժման կողմնակիցների լեվելը վերլուծության, որ իրանք առանց որևէ ֆիլտր, առանց չափի սահման ճանաչելու, աղջիկները այնց ոչ եթերային բառեր, քֆուրներ են գրում մեզ, նայում ես իհարկե համարում եմ, որ նույնիսկ չարժի պատասխանել ու միտումնավոր շատ ժամանակ թողնում ենք այդ մեկնաբանությունները, որ տեսնեն մարդիկ, որ մարդիկ ըստիս իրանց դաստիարակության ու մակարդակի չափն են ցույց տալիս, տղամարդուն մտնելով ու նման բաներ կամ առհասարակ նման բաներ գրելով։ Ինչ կապ ունի մարդուն, տղամարդուն կնոջը։ Ինչի են այդ աստիճան ծայրահեղացնում ամեն ինչ ընդունում, որ եթե մենք ասում ենք, որ կներես 1000 անգամ հեսակ ասես, բաց հագնող կինը դա մեր համար դիտարկվում է կողքից որպես կանչ, այդ կանչ բառը շատ են սիրում մենադարձել։ Ես էլ էկրան ուզում անդրադառնալ իրականում։ Օրինակի համար մենք ի նկատի ունենք ավելի շատ vibe-ը, որովհետև կինը կարա շատ կարճ կիսաշրջազգեստ հագնի, բայց դա բնավ վուլգար չդիտվի ըստ իր մատուցած ձևից, իր գործունեության տեսակից եւ այլն։ Խի են մտածում, որ մենք բոլորին մի հարթակի վրա ենք դնում։ Խի։ Ինձ թվում է մարդկանց ընկալման խնդիր է զուտ Լով ջան, ես իրականում հենց այդ կանչի թեմային էի ուզում անդրադառնալ, որովհետև ես այդ կանչի really տակ եմ, եթե չեմ սխալվում, մեկնաբանություն գրել ու մի կին անուն եւ այլն չեմ նշում, շատ գրեհիկ ձևով տակը կոմենտ էր գրել կանանց մասին, որ գիտես ինչ կա, կանայքել են եւ այլն եւ այլն։ Պետք է ասեմ, կինը մտել է մեկնաբանության տակ գրել է, կինը նույնքան ոնց չեմ հիշում, մենք էլ ենք կնոջ անունից, կանանց անուն, մենք էլ ենք տրում, մենք էլ ենք քտարով բան անում, նույնիսկ իմ լեզուն չի պատտվում եթերում այդ բառերը ասեմ, ու կինը նույնքան թույլ սեռա, որքան ինչ-որ նման բան էին գրել։ Հա, հենց այդ մեկնաբանության մասին է խոսքը, այդ մեկնաբանությունը կարդալը անկեղծ ասած, իմ արժե համակարգի տեսանկյունից շատ տհաճ էր, որովհետև ես թույլ չեմ տա այդպես արտահայտվեմ, որովհետև մեկ ես ունեմ աշակերտներ, ովքեր ինձ լսում են, կամ այդ մեկնաբանությունը մինիմում կկարդան, հետո կասեն, «Էսում մոտ եմ դասի գնում»։ Երկրորդ չգիտեմ, այդ նորմալ չի, իմ համար իմ արժե համակարգով նորմալ չի։ Այսինքն մարդկանց հասկանալու խնդիրն է այստեղ, հա, ամեն մարդ մի ձև է մեկնաբանում ամեն ինչ։ Այդ ամեն ինչով այդ կինը ուզում էր ընդգծել կնոջ եւ տղամարդու հավասարությունը։
Բայց այդտեղ հավասարության խնդիր չի, այդտեղ հավասարության մասին չի խոսքը։ Դա հավասարություն չի, դա նույնիսկ հավասարության մոտ չի կանգնած, դա ընդհանրապես գռեհիկություն է, դաստիարակության պակաս է եւ հանրային վայրում, իսկ սոցիալական հարթակը այսօր հանրային վայր է, որտեղ հազար մարդ ծանոթ եւ անծանոթ գալիս մտնում է, նայում է կոնտենտ, կարդում է կոմենտ։ Հանրային վայրում վարքագծային կանոններ չիմանալը ընդհանրապես կամ չիմանալ կամ չհետևել դրանց ու հենց այդտեղ է գալիս որ մարդիկ օրինակ մեր մոտ հյուրանստած կայացած կին ով որ ինքը իր մասնագիտությունը ունի ով որ ինքը իր աշակերտները ունի այսինքն հավելյալ արժեք ստեղծող մարդ է այս երկրի համար ինքը իր իրավունքների պաշտպանության համար կարող է վաղը մյուս օր ամաչի այս ընդհանուր իրավիճակից ամաչի դրանից ու ասի ախպեր ֆեմինիզմ չկա Ես ֆեմինիստ չեմ, որտեղ ֆեմինիզմը այնքան են նվաստացրել ու սարքել այդ իմенно կենցաղային ազատ կյանք ասվածը։ Ազատ կյանքը ֆեմինիզմի հետ կապ չունի ախր։ Հավատացեք, որ երևի ինձանից շատ իմ էջով լովն էլի հաստատ նկատած կլինի ես ինչքան եմ սատարում լիքը կանանց ինչքան եմ մոտիվացնում որ կինը ուժեղ է որ կինը կարա տղամարդիկ ինչքան ուզում ասեմ որ կինը թույլ սեռ է եւ այլն նման բան գոյություն չունի ես ահա որ մոտիվացնում եմ ու լիքը մարդիկ սենց ինձ նայում վայ հալալա ձեզ ես էլ գնամ պարապեմ այդ վիճակում դուք սենց եւ այլն բան ես անընդհատ մոտիվացնում եմ իմ էջը սենց ինչ-որ չափով կանացի սոլիդարության դրսևորում է, ես կարամ մտնեմ ինչ-որ ցանկացած աղջկա ռիլի տակ, չեմ ճանաչում, գրեմ շատ սիրուն եք։ Այդտեղ ֆեմինիզմի մասին խոսք չի։ Աստղ ջան, այդ ամենը ես իհարկե վաղուց քո հետևորդն եմ, որպես փաստարկ Մեղմ ասած ընդամենը ողջունելի է մի պարզ պատճառով։ Ես բոլոր տղամարդկանց անունից ինձ իրավունք վերապահեմ խոսեմ, ովքեր որ քեզ հետևում են, քո տված կոնտենտը հերիք չի իրականությանը մոտ է, մի բան էլ բացարձակապես զուրկ է վուլգարությունից։ Այդ ամենը այնքան գեղեցիկ, պարկեշտ ու քաղաքակիրթ ձևով է ներկայացվում, որ ոչ ոքի, եթե ինչ-որ մեկն էլ իրան իրավունք վերապահի անուն կպցնի, ուրեմն արդեն ինքը մակարդակի այդ խնդիր ունի։ Այ խոսքը դրա մասին է, որ մենք մարդու արժեքը անկախ գենդերից չափում ենք իր ունակություններով, իր մարդկային այլ հատկանիշներով, դաստիարակության, մասնագիտական հմտությունների հիման վրա, բայց այդուհանդերձ արի ընդունենք, որ Վսյոժը, թե հարաբերություններում, այդ ազատ կյանքին եմ ես էլի ուզում տանեմ, որ այդ ազատ կյանքի չակերտավոր տակ, էդի կպցրել են ու շատերի մոտ, շատերի մոտ, դա արդարանալու միջոց ոնց որ դարձված լինի, ու ես լինելով հայր, ես լինելով մարդ, ով որ իր երեխային մեծացնելու է ու իմ տղան ես ուզում եմ արժանապատիվ ընտանիքի հենարան գտնի իր համար, իր ապագա երեխաների, ուզում եմ այլ արժե համակարգով մարդու գտնի, բայց ամեն ինչ տանում է նրան, որ այդ ազատ կյանք ասվածը այնքան է գևի ասած լղոզվել, խեղաթյուրվել, որ շատ է գրեթե անհնար է դառել արժանի կին գտնելու ընտանիքի մամա որպես այդպիսին։ Հա, ինչ է ուզում ասեի։ Ուզում եմ ասեի, որ ազատությունը Հայաստանում այս պահին որոշ չափով ասոցացվում է սանձարցակության հետ։ Շնորհակալություն։ Ինչ որ չափով ասոցացվում է սանձարցակության հետ։ Ես լիքը բախվում եմ դրան, որովհետև ես թինեյջերների հետ եմ աշխատում, ավելի մեծ տարիքով մարդկանց հետ եմ աշխատում, որ իրան ասես, ինչի ես օրինակ ես ինչ անում, այդքան էլ սիրուն չի, փորձեմ ինչ որ ձև մեկնաբանել, ասի դե էս որ թիվն է եւ այլն վերլուծություն կտա սրան, հա, որոշակի, բայց ես այդքան էլ դա չեմ ընդունում։ Թիվը բարոյական նորմերի հետ ինչ կապ ունի, օրինակ, եթե վերցնենք Կապ չունի, թիվը բարոյական նորմի հետ կապ չունի, հենց այդ է ասում։ Եթե վերցնենք մի գողացիր է, ինքը 1000 տարի առաջ էր գողանալը վատ, 500 տարի առաջ հիմա էլ է վատ, միշտ վատ է։ 100 տարի հետո էլ է գողանալը վատ լինելու։ Հիմա դա էլ է, չէ՞, համամարտկային արժեքը, համամարտկային նորմա։ Հիմա եթե մենք մարդու ներքին նորմերի մասին ենք խոսում, օրինակ, չգիտեմ, մանկապղծությունը 100 տարի առաջ էր վատ, հիմա էլ է վատ, այդտենց բաներից ենք խոսում, ու ասում ենք, որ ժողովուրդ բարոյական արժեքը ժամանակացույցի հետ որևէ կապ չունի, մեզ ասում են, ուղղակի հիմա գիտեք ոնց է, հիմա բարոյական արժեքը ամեն մեկի համար տարբեր ընկալում ունի։ Եթե այս ինչի իմ համար բարոյական է, կարող է ուրիշի համար բարոյական չի։ Վերջին մի հատ հետաքրքիր էլի դիտարկում, երևի իմ անձնական կյանքից օրինակը բերեմ, որ ավելի պատկերավոր լինի։ Ես միշտ սիրել եմ, որ հղիները փորիկը բաց նկարներ են նկարվում ու ես էլ քանի որ այդ կարգավիճակում եմ, որոշեցի մի հատ տենց ֆոտոշութ անեմ, ու ինչ որ մի քիչ ավելի մեծ տարիքով կանայք
ամոթա փորդ փակի եւ այլն, բան սիրուն չի, որ հղի կինը փորը բացի։ Sorry not sorry եմ որ ասում են, բայց ինչի է okay, որ կարա չհղի կինը փորը բաց քայլի ու դա դիտարկվի նորմալ, բայց հղի կնոջ համար դա okay չի։ Եթե նա էլա շոքում, սովորական երկուսին էլ նույն լեվելում դիտարկեն, եթե խոսքը ֆեմինիզմի մասին է, հա, ինչի է հղի կինը, իրանց մոտ trigger, որ իրանք դնեն, ասեն, որ դա լավ չի։ Դու սխալ ես անում կամ դա վատ է դիտարկվում։ Ինչն է խնդիրը։ Ես իմ կարծիքը ասեմ, եթե թույլ կտաք, տեսեք, ես բացարձակապես դեմ չեմ ու շատ տեսել եմ տարբեր ֆոտոշութեր բաց փորով, բայց նաև տեսել եմ էլի համացանցում մի հատ աղջիկա, որ ամենտեղ է բաց փորով գնում։ Հիմա շատ դեպքերում սկսենք անկանխատեսելի եղանակային պայմաններից եւ վերջացնենք անկանխատեսելի այլ սենց մեր երկրում պատահող իրավիճակներով։ Իմ կարծիքով դա էլ իր չափի մեջ էլի կարա գեղեցիկ լինի։ Ֆոտոշութ անելը բաց փորով հղի կնոջ համար, դա կարա աշխարհի 8-րդ, 9-րդ հրաշալիքը լինի, ֆանտաստիկ գեղեցկություն լինի, բայց չգիտեմ, սաղորա փորը բաց մանգալ կարա նույնիսկ առողջական հետևանք ունենա։ Այսինքն բանականությունից ելնելով, ես չեմ ասում հիմա աղջիկը տոպիկ չհագնի, չեմ ասում աղջիկը կիսաշրջազգեզ չհագնի, չեմ ասում փորը չբացի, օքեյ, բայց եթե ամեն ինչը իր չափի մեջ է, դա գեղեցիկ է, երբ որ այդ ամեն ինչը իր չափից դուրս է գալիս ու դառնում է վուլգար ու դառնում է ոնց որ ասած իմիջային բան, ես դրան այդքան էլ կողմ չեմ արտահայտի, բայց հետաքրքիր հարց ունեմ, այդ չափը ով է որոշում, էլի որտեղից է գալիս։ Ասենք ով է որոշում, որ ծնկից 2 մատ ներքև յուբկան օքեյ է, 3 մատ վերևը օքեյ չի։ Ասեմ, օքեյ, ասեմ այս հարցը, որտեղ ասած ձեզ հարց ունեմ, դրա համար տենց իրավունքով ես եմ պատասխանում առաջինը։ Ես ձեր հետ համաձայն եմ, չափը հարաբերական բան է։ Մենք չենք խոսում ծնկից 3 մատ վերև յուբկանա ավելի սանձարձակ, թե 4 մատ վերև յուբկանա ավելի սանձարձակ կամ արդյոք դա սանձարձակ է թե չէ։ Մենք խոսում ենք այն դեպքերի մասին, որ երբ որ օրինակի համար այդ նույն յուբկան աղջիկը կարա հագնի կեդերով ու ֆանտաստիկ սիրուն լինի, այդ նույն յուբկան կարա աղջիկը հագնի բոտֆորտերով ու մի հատ sense դեպորտեով ու դա լինի վուլգար։ Այ չափը այդտեղ է որոշվում, որ մարդու, այսպես ասած, մարդուց գալիս է vibe, Լևոնի ասած։ Էներգիա, այո, ինչ որ էներգիա է գալիս, ու դու կարաս այդ էներգիան տեսնես, էլի հագուստը դնենք մի կողմ, վադալասկով աղջկանից, ու կարաս այդ էներգիան չտեսնես կուպալնիկով աղջկանից։ Այսինքն դրանք տարբեր բաներ են, ուստեղ խնդիրը 3 մատ, 4 մատ կամ 5 մատի մեջ չի։ Ստեղ խնդիրը էներգիայի մեջ է, այդ vibe-ի մեջ է, որը որ կինը կարողանում է տալ ու ինչ որտեղ նաև հագուստով է կարողանում դա ցույց տալ ու տալ, որն էլ մենք ասում ենք, որ շատ դեպքերում կարա կանչ ընկալվի։ Օրինակ, այս թեմայով, այս կանչի մասով ես էլի մի մեկնաբանություն եմ կարդացել, որ եթե կինը բաց է հագնված, դա դիտարկվում է կանչ, այդ կնոջը կարան, եթե բաց էր հագնված, բռնաբարեն, կներեք, հասա։ Սա ծայրահեղացում է ու էլի հասարակության խնդիր է, ընկալման խնդիր է։ Ես նախորդ կետի հետ կապված միտքս ասեմ ու այդ ինչը բարձրաձայնեցի շատ լավն է, անդրադառնանք դրան։ Աստղ ջան, տես, Գևը ինչ ասեց, ստորագրում եմ ամեն բառի տակ ու հավելում եմ, խնդիրը մատուցման մեջ է, մատուցման ձևի մեջ է։ Օրինակ, քո պարագայում ուղիղ ասում եմ, ես տեսել եմ այդ ֆոտոշութը, ինքս հավանություն եմ տվել, որովհետև երկու կարևոր գործոն, ով է անում, ով է մասնակցում այդ ֆոտոշութին, մարդ ում ես ճանաչում եմ որպես պարկեշտ մարդ, իրանից այդ վայբը չի գալիս եւ կետ համար երկու դա գեղեցիկ էսթետիկ արվեստի մոտ գործ էր, գեղեցիկ էսթետիկ արվեստի պես ներկայացված, բայց այդ նույնը կարար արվեր ոչ քո պարագայում, այլ պարագայում մի քիչ այլ ձևով ու ենթադրում եմ դիտարկվեր վատ, նայած ով է եւ ոնց է մատուցվում։ Ես հիմա այդ ֆոտոշութի մասով արդարանալու ինչ որ միտում չունեմ, բայց ինչի եմ ես արել այդ ֆոտոշութը, որովհետեւ լիքը կանեք իմ հետևորդների մեջ, քանի որ ես մարզվում եմ, հիմնական խնդիրը իրենց էս էր։ Վայ մարզվում եք, մենք վախենում ենք, որ հղի ժամանակ մեր մարմինը կփոխվի եւ այլն, այս sense բաներից ենք վախենում, ու ես ուզում եի ցույց տալ, որ կնոջ մարմինը այդ պարագայում էլ է շատ սիրուն։
Դրանից չի դժում ոչ մի բան։ Այդ էր իրականում այդ ֆոտոշութի իմաստը իրական։ Իսկ հարցի ով ոնց հասկացել է, դա արդեն իր խնդիրն է։ Ես դրա համար չեմ կրում պատասխանը։ Իսկ այդ հարցիդ պատասխանը, որ ով է որոշում չափը, սենց այլ օրինակ բերեմ։ Թեթև ատլետուհիները, երբ որ դուրս են գալիս սպրինտի վազքի, իրանց հանդերձանքը երևի տեսել եք։ Ներքնազգեստը Սուպեր կարճ կամ շորտ կամ նույնիսկ այո, ներքնազգեստին համահունչ հանդերձանք, սպորտային հագուստ։ Սակայն այդ աղջիկներից ոչ մի սեքսուալ վայբ չի գալիս։ Դա կոչվում է պրոֆեսիոնալիզմ։ Դա ձևաչափն է, որը թույլ է տալիս։ Նույնը արվեստը եւ սպորտը խառնել այդ ամենի հետ չարժի։ Սակայն միաժամանակ ընդգծում եմ, երբ որ UFC մարտիկ աղջիկները սուպեր կրուժևնոյ բիկինիներով հելնում են քաշը ամրագրելու, այ դա էլ արդեն չափը անցած է։ Ամեն ինչ կախված է մատուցման ձևից եւ այո, մենք շատ ենք դրա մասին խոսել, կարա աղջիկը շատ փակ հագնված լինի, բայց իր մենակ հայացքից երևա, որ այդ աղջիկը տղամարդկանց մի քիչ անթույլատրելի լեզվով կասեմ, խաղեր տվող է։ Հավատացեք հասարակությունը, թե կանայք, թե տղամարդիկ շատ լավ ենթակացության մարդկանց տղամարդկանց ուղեղի խնդիրն է այդ, որ իրանք դա որպես ասենց կանչ են հասկանում, էլի, չգիտեմ, տղամարդու հասկանալու խնդիրն է։ Ասեմ, էլի, տեսեք, ոչ թե կնոջ մատուցման։ Չեմ բացառում, որովհետև կան իրականում տղամարդկանց մեջ կան ծայրահեղացնող մարդիկ, ովքեր որ ասենք սովորական աղջկա ժպիտը, որ քաղաքակիրթ ժպտացել է ողջույնի ժամանակ, կարան հասկանան որպես կանչ, որպես խաղեր տալ եւ այլն։ Մենք այդ թեմայի մասին չենք խոսում, բայց եկեք ընդգծենք մի հատ բան։ Բնությունը, երբ որ ստեղծել է արու, երբ որ ստեղծել է իգական սեռ, երբ որ կենթանականից մինչև մարդկային, գոյություն ունեն նշաններ, հայացքներ, վարքագիծ եւ այլն, որով որ հակառակ սեռի ուշադրությունն է գրավում։ Կենթանական աշխարհում այդ կոչվում է բրաչնոյի տանցի։ Հենց զույգվելու ժամանակը գալիս է, ասենք օրինակ բանա սիրամարգը պոչնա բացում, չգիտեմ, այնտեղ առյուծը բանա գորգրոցնա դնում եւ այլն։ Պատին ֆերոմոնները թողելու։ Այսինքն ամեն մեկը իր ձևը ունի։ Հիմա մարդկանց պարագայում, քանի որ մարդիկ բանական կենթանիներ են, իրանց մոտ դա կարա հայացքը լինի, կարա ժպիտը լինի, ու դուք էլ համոզված եմ, որ կհաստատեք, որ կինը կարա հայացքով, ժպիտով եւ երկու խոսքով համ տղամարդուն ասի 180 աստիճանով շուռ եկար ու գնացիր ստեղից, համ կարա ասի այ 180 աստիճանով շուռ եկար ու վազեցիր իմ վրա։ Այսինքն կինը ընդունակ է, համեն անի, տղամարդը այդ առումով ավելի պրիմիտիվ է, ինքը ուղիղ կասի։ Կինը կարա հասկացնի դա։ Հիմա այդ մասով, որ կանչ են հասկանում, ես չեմ ասում ծայրահեղացումը, որտեվ այդ ծայրահեղացումը դարձել է մեր համացանցի ամենասենց դիտվող բաներից մեկը։ Ես կներես Լևոն ջան, ուզում եմ անդրադառնամ ձեր նախորդ ասածին, որ եթե կինը բաց է հագնվում, ոնց ասեցիք, իրան կարելի է բռնաբարել, հա։ Ես շատ ժամանակ ասում են դե այդ սենց կարճ էր հագնված, դրա համար էլ օրինակ բռնաբարել են կամ բռնության զոհ է դարձել ու շատ հաճախ, ասես մի հավելում անեմ, նոր ասեք, որ շատ հաճախ ասում են, որ եթե կինը որոշակի արժանինքներ ունի, արժանապատիվ է եւ բարոյական է, ինքը որպես այդպեսին բռնության ենթարկվել չի կարող, ինչին ես sense կատեգորիկ դեմ եմ ես էլ, որովհետեւ էլի հասարակությունից է ենթարկող մարդու ուղեղում է պրոբլեմը, ոչ թե բռնության ենթարկվողի։ Ամենահայտնի դեպքերից երևի ես Վեդիի դեպքը, այդտեղ արժանապատվության կամ բարոյականության եւ այլն դրա մասին խոսք գնալ չի կարա, որը որ իրականացվել էր անպատկառ մարդկանց, բարոյազուրկ մարդկանց կողմից, բայց հիմա ասեմ հետևյալը, տեսեք, այն ժամանակներում, երբ որ բռնաբարությունները առհասարակ շատ քիչ էին Հայաստանում, իրականում շատ քիչ էին, պայմանավորված էր նրանով, որ կար տղամարդկանց մեջ այդ բակային ենթամշակույթի կրելու փաստը, որովհետև նման տղամարդիկ, երբ որ ընկնում էին ազատազրկման վայր, շատ տխուր էր իրանց ճակատագիրը լինում։ Հետո քանի մենք դարձանք քաղաքակիրթ մարդիկ, ենթամշակույթներից հրաժարվեցինք, սկսեցինք ասել, որ Բաքում խուժաններ են եւ տղամարդիկ սկսեցին մեծանալ ոչ թե այդ դաստիարակությունը ստանալով Բաքում, որտեղ դա արդարության, ոչ թե արդարադատության, այլ արդարության գերիշխումն էր։ Այդ ժամանակ մեր մոտ սկսվեց այն փաստերի շարքը, որ տղամարդը կարա օրինակ բռնաբարի կնոջը ու հետո օրինակ, չգիտեմ, կամ չնստի, կամ
ուրիշ կերպ նստի եւ այլն եւ այլն։ Գաղափարը դրա այնա, որ այդտեղ արդեն գալիս է ոչ միայն արդարադատության կոնցեպտը, որ տղամարդը բռնաբարեց, ասենք, չգիտեմ, 3 տարով կամ 5 տարով կամ 2 տարով կնստացնեն իրար, այլ գալիս է պրիմիտիվ վախը տղամարդու, թե ինչ իր հետ կարա լինի, եթե ինքը փորձի կին բռնաբարի։ Իսկ ես կարծում եմ, որ նման մարդկանց ճակատագիրը մի քիչ ավելի դաժան պետք է լինի, քան ուղղակի ազատազրկումը։ Դրա համար ես կարող եմ ասել, որ կնոջ բռնաբարող, նույնիսկ եթե մերկ կին տեսնի բռնաբարող մարդու ուղեղում է խնդրեմը, ոչ թե բռնաբարվողի, բայց դա չի փոխում այն իրականությունը, որ եթե կինը մերկ դուրս է գալիս տղամարդկանց միջավայրում ման գալու, իր հետ էլ է ամեն ինչ նորմալ, որովհետև չգիտեմ, իր մարմինն է ինքը ոնց կուզի, տենց դուրս կգա, չէ, գլուխը պատին կտա։ Այսինքն եկեք էդ էլ հասկանանք ու արժե համակարգի խնդիրը, ելի եմ ասում, ես դեռ հաղորդումը սկսելուց առաջ էլ այդ օրինակը բերեցի, հենց արժե համակարգի ու մշակույթի խնդիրը։ Մեր մշակույթում ընդունված չի, դարերի խորքից ընդունված չի, որ կինը պետքա մերկ, օրինակ, չգիտեմ, ներքնազգեստով փողոց դուրս գա։ Հիմա օրինակ եթե գնանք ինչ որ ասենք թե Իսպանիայում, ասենք թե ծովափ են գնացել ու այնտեղ նորմալ է, տղամարդիկ կանայք մերկ ես իմ աչքով տեսել եմ նստած են, դա իրենց համար նորմալ է։ Բայց եթե հիմա օրինակ մենք դա նույնը տեսնենք Սևանում, մեր համար մի քիչ ավելի սենց բան կդիտարկվի, էլի, կասենք գժվել են կամ ինչ որ մի բան, այդ արժե համակարգի խնդիրը մեր մշակույթում այդ ընդունված չի ուղակի։ Ոստեղից էլ մի հատ բան էլ է բխում, երևույթ, որին իդեպ էլի նույն մեր շատ սիրելի կանայք շատ ժամանակ ահավոր սուր են արձագանքում, երբ որ մենք տղամարդիկս այն ամենը ինչը բարձրաձայնեցիք, քաջ գիտակցելով, որ այս աշխարհում կան լիքը վատ մարդիկ ու առնվազն կինը նման կերպով իրան հասարակության մեջ մատուցելով հավանականությունը այդ տհաճ սցենարի բարձրացնում է, որտեվ եթե դու իրա կողքը չես ու ինքը գնում է X վայր, ժամանցային վայր, օրինակի համար, որ ես ուղիղ դեմ եմ, որ իմ զուգընկերուին կամ կինը առանց ինձ նման վայրեր հաճախի։ Ու ես ասում եմ, չէ, դու չես գնալու, կտրականապես արգելում եմ, լավ եմ անում, իմ իրավունքն է, իմն է, պաշտպանում եմ իմը։ Ես դա դիտարկում եմ որպես իմ կնոջ, իմ ընկերուհու, իմ սիրած մարդու պաշտպանություն, բայց հասարակության այդ մասը կանգնում ասում է դու ծիռան ես, բռնապետ ես, աբյուզեր ես, red flag ես, ես իմ ինչ ես խրտվիլակ ես, ինչ որ sense բաներ են ասում, ինչ ասես չեն ասում։ Տիտոգի եմ եկե, ում համար մենք red flag ենք, թող մեզնից հեռու մնան, մենք չենք այդ զգտում բոլորի համար, տենց white flag լնենք կամ չգիտեմ black flag լնենք։ Ես կարծում եմ, որ ամեն մեկի մտածելակերպը ու ամեն մեկի կյանքնադաստիարակությունն եւ այլն իրան բերում կպցնում է այն մարդու հետ, ով որ իրան համապատասխանում է։ Գևորգ ջան, ես էլ մտածում եմ, որ դա նորմալ է, եթե Լեովը կարա օրինակ իր կնոջը չթողնի կամ ասի, որ գիտես ինչ կա, դու չես գնալու այս ինչ վայրը, որովհետև դա ինձ հաճելի չի կամ ես պաշտպանում եմ քեզ այդ ձևով կամ դու քո կնոջը, ես դա լրիվ նորմալ եմ համարում ու կարա մեկի համար դա լրիվ օքեյ լինի, երկուսով գնան կամ մեկը մենակ գնա, մյուսը չգնա, լրիվ նորմալ է, այսինքն դա մարդկանց հասկանալու խնդիրն է, ամեն մեկը մի ձև է վերլուծում։ Միանշանակ համաձայն եմ, ուղղակի խնդիրը ստեղ ինչն է, որ օրինակ ես իմ կնոջը եթե չթողնեմ, ինչ որ X մարդը իր կնոջը թողնի, ես իրան պիտակ չեմ կպցնի, բայց ով որ իր կնոջը թողնում է, իսկ ես իմ կնոջը չեմ թողնում, ինձ պիտակ են կպցնում, որ դու քարե դարից ես։ Այսինքն հակառակ process-ն է սկսում գնալ, հասկանում եք, մեր կարծիքով, մեր ստացած դաստիարակությամբ, արժեքային համակարգով եւ այլն, դա անթույլատրելի է։ Իրանց ստացածով թույլատրելի է, բայց մենք իրանց բան չենք ասում, իրանք են մեզ բան ասում։ Հիմա եթե կինը ուզում է օրինակ նույն այդ բաց հագնվելու կանչի թեմայով, եթե կինը ուզում է մինչև հոգու խորքը բաց դեկոլտեներ հագնի ու յուբկաներ հագնի, էլի խնդրեմ, սիրով պրոբլեմ չկա, թող հագնի։ Էլի կրկնեմ, որ եթե մարդը փորձի ցանկացած տեսակի նաև այդ տեսակի կնոջը բռնաբարի, գլուխը պատով է տվել, բայց այդ կինը որ տենց հագնվեց, թող իր կարծիքն է, չէ, իր որոշումն է։ Թող հետո ուրիշ տղամարդկանց որոշումներին պիտակ չկպցնի, եթե մի հատ տղամարդ նայում է, կներեք իհարկե գրափարիս համար, ասում է, «Խես մարմնավաճառի պես հագնվե», դա էլ իր դիրքորոշումն է, չէ։ Կամ մտածում է, չի արտահայտում դա։ Ուրեմն թող այդ տղամարդուն չասեն դու քարի դարից ես։ Էդ էլ իր կարծիքն է։ Կինը կարա նենց անի, տղամարդն է կարա նենց անի։ Այ հիմա մեր հաղորդումների այս շարքը գնացել է նրա վրա, որ ժողովուրդ իրար ինադու բաներ անելու փոխարեն ընդունեք այն փաստը, որ ամեն մեկը մի կարծիք ունի։ Իհարկե, ու փորձեք գտնել
ձեր կարծիքի մարդկանց, որովհետև նույն տղամարդ-կին հարաբերություններում իրանք սենց չի հարաբերությունը, իրանք սենց է փող լրացնում են իրար, դառնում են մեկ ամբողջականություն։ Հավասարության, համերաշխության, իրար հասկանալու ֆոնի վրա այդ ամեն ինչը լինի։ Ոչ թե մեկը մեկին մանիպուլացնելու, չգիտեմ, էս մի արա, որովհետև սենց։ Եկանք մի հատ եզրակացության, որ առաջինը, եթե սխալ եմ ասում, ուղեք, ֆեմինիզմը պետք չի դարձնել կենցաղային քննարկման հարց, որովհետև դա լղոզվում է ու հենց ֆեմինիզմի հետևորդներն են ամաչում, որ իրանք ֆեմինիստ են։ Երկրորդը դա այն է, որ ամեն մարդ կարող է ունենալ իր գաղափարը, իր որոշումները, բայց հետո պետք է իր արժե համակարգի, հա։ Այո, ու հետո պետք է ըստ իր արժե համակարգի, ըստ իր գաղափարների նաև պատրաստ լինի իր ցանկացած որոշման համար պատասխանատվություն կրել, հետևանքների հետ առնչվել եւ այլն։ Եվ երրորդը պետք չի որևէ մեկին պիտակավորել, որ, չգիտեմ, ինքը հետամնաց է, այս մեկը ուլտրա պրոգրեսիվ է, այն մեկը, չգիտեմ, լավն է, վատն է, քխ է եւ այլն։ Ուժեղի ու թույլի մասով բան ունեի, ինքը իմ կուրսային թեմա է եղել, feminine and masculine cultures, այսինքն մշակույթներ, որոնք կանանց են ավելի շատ պաշտպանում, հա մատրիարխատ եւ հայրիշխան երկրներ, ու մեր երկիրը բնականաբար masculine culture-ի բնորոշ երկիր է, ու հաջորդը այստեղ շատ կարեւոր է այդ գենդեր բառը ճիշտ հասկանալը, հա, անգամ երբ որ օրինակ կինը ինչ-որ գործողություն է անում, որը ավելի բնորոշ է տղամարդուն, ասում են, այս տղամարդ աղջիկ է, որովհետև ուժի, ռիսկեր իր վրա վերցնելու նման բաները միշտ տղամարդուն են բնորոշ, ու այդ նորություն չի, այդ ես էլ չեմ ժխտում, բայց կինը համաձայն եմ, որ երբեմն հա թույլ է, կան նաև կանայք, ովքեր իրանց ամուսիններից շատ ուժեղ են, բայց երբեք պետք չի դա մոռանալ, հետո շատ հետաքրքիր այսպիսի բան կա, պարսիկ պատմաբան կա, ով Ամերիկայում է, ես անգամ գիրքը իրա կթողնեմ, կարակ մեկնաբանություններում թողնեք, կոչվում է գիրքը կանայք բեղերով եւ տղամարդիկ առանց թրաշի, առանց մորուքի, Women with Mustache and Men Without Beard, ինչի համար է այս, ինչի մասին է այս գիրքը, այս գիրքը երբ որ Պարսկաստանը հանրապետություն է դառնալուց եղել, ինքը որ Պարսկաստանը ներկայացնի որպես թույլ բան, որ մարդիկ պետքա պաշտպանեն, ինքը Պարսկաստանին կնոջ դեր է տվել, որովհետև կինը միշտ դիտարկվում է որպես պաշտպանության կարիք ունեցող, սիրվելու ենթակա մարդ։ Դրա համար կնոջ կերպարը ինքը փափկացրել է, բերել է այդ հայրենիքի լեվելին, որ մարդիկ ավելի սենց ուրիշ ձև վերաբերվեն դրան։ Այսինքն այդ ուժի ու թուլության անցումը տղամարդու կնոջ մոտ պատմական հիմքեր ունի, մենակ կենսաբանական ու ֆիզիոլոգիական տեսանկյունից չի, ըստիս։ Մի հատ էլ ձեզ հարց տամ, օրինակ դուք ասացիք, որ եթե կինը տենց ռիսկեր է իր վրա վերցնում, տենց քայլեր է անում եւ այլն, իրան ասում են տղամարդ կին։ Հա, ասում են մուժիկ է։ Ու դա ոնց որ գովեստի խոսք լինի, չէ՞։ Հա։ Իսկ տղամարդը, որը որ այդ ամեն ինչը իր վրա չի վերցնում, օրինակ իր մասին ասում են խզիկա եւ այլն, չեմ ուզում այդ բառը։ Կներեք իհարկե, ասում են կնիկա, բայց դա ավելի վիրավորական կոնտեքստ ունի։ Ուզում եմ ձեր մեկնաբանությունը զուտ որպես կին լսեմ, որովհետեւ նայեք, մարդը երբ որ իր սեռական սեռային դերին բնորոշ բաները չի անում, իրան դրանով փորձում են ինչ-որ այլ սեռի դասեն, ճիշտ եմ հասկանում, այսինքն թե կնոջը տղամարդկանց սեռին դասեն, թե տղամարդուն կնոջ սեռին, որտեվ by default դրած է, որ տղամարդը պետք է ռիսկային, անվախ, սենց լինի։ Իրականում հետաքրքիր է, ես չեմ ուզում այս ամեն ինչը ինչ-որ քաղաքական ոլորտ տանեմ, մարդու անուն էլ չեմ նշի, բայց երբ որ տենց դեպք եղավ մեր քաղաքականության մեջ անգամ, ասացին ինքը միակ տղամարդն է ազգային ժողովում, բայց ինքը կին էր, որովհետև ռիսկի էր գնացել ինչ-որ բան անելու կամ ասելու։ Այս շատ հետաքրքիր է, բայց նաև հետաքրքիր մի բան, երբ որ կնոջն են ասում տղամարդ է, տիպը ուժեղ է ինքը եւ այլն, ինքը դիտարկվում է որպես նորմալ, բայց երբ որ տղամարդն ասում կին, ասում են տղամարդու իրավունքները ոտնահարեցին։ Հետաքրքիր է։ Ես որ որևէ տեղ ասեն տղամարդու իրավունքները ոտնահարեցին։ Միշտ լսել եմ, որ կնոջ իրավունքներ դա ոտնահարվում, բայց տղամարդու չի լսել։ Ես լսել եմ, որ ասեն, որ երբ որ ասում ես, որ ինքը թույլ է եւ այլն կին է, ուրեմն լավ դա էլ իր բնությունն է, ես չեմ կարող ոչ մի բան դրա դեմ անեմ, հա, որովհետև դա այդ տղամարդու բնությունն է։ Ինքն էլ ավելի թույլ է, ավելի, չգիտեմ, կամքը ավելի թույլ է եւ այլն։ Ֆրենդ զոնային համապատասխան։ Ինչևից է, Աստղ ջան, անչափ շնորհակալություն այսօր մեզ հյուրընկալվելու համար, մեր համար մեծ պատիվ է եւ հաճույք քեզ մեր մոտ ընդունելը։ Սա մեզ Talk podcast-ի կողմից քեզ փոքրիկ նվեր
ինձ ասել են, որ աղջիկները ծաղիկներ սիրում են, որ հուսով եմ մենք չենք սխալվել։ Իսկ դե ինչ, ժողովուրդ, այսօր ձեզ հետ էին ինչպես միշտ իմ եւ ոչ միայն իմ վարկածով Հայաստանի թիվ 1 ուրոլոգ բժիշկ Գրիգորյան Գևորգը, լավ մարդ, լավ տղա, անգլերենի լավագույն մասնագետներից մեկը, ում ես ճանաչում եմ անձամբ, համացանցում հայտնի Miss Ասծին եւ իմ լավ ընկերը եւ դե ես ձեր խոնարհ ծառան Լևոնս։ Շնորհակալություն մեզ հետևելու համար, կիսվեք նյութով, դրեք ձեր հավանությունը։